Վայոց Ձորի Շարլ Ազնավուրի նախկին քիմիագործների այգում արտառոց աժիոտաժ է։ Շաբաթ և կիրակի օրերին այս վրանը դառնում է ուրախության, զվարճանքի և կախարդանքի կենտրոն։ Այստեղ է հանգրվանել Վարդանյանների կրկեսը, մայրաքաղաքից իր հետ բերելով գունեղ ներկայացումներ, վառ զգացմունքներ և տոնական մթնոլորտ։ 3 տարվա գործունեության լավագույն համարներով վոյաժի դուրս եկած Վարդանյան եղբայրների կրկեսը շրջագայությունը սկսել է Գյումրիից, ապա եկել Վանաձոր։ Հետաքրքրված են կրկեսով, մարդիկ ուրախ են, ուրիշ քաղաքներում այդպիսի արձագանք մենք չենք ստացել, էլի, տենց ոգևորվենք ու որոշեցինք, որ հաստատ պետք է գանք Վանաձոր։ Անդրանիկ Վարդանյանը հպարտությամբ նշում է, սա կրկես է առանց կենդանիների։ Ոգեշնչված ֆրանսիական հանրաճանաչ Դյուսալեի կրկեսի օրինակով իրենք կազմել են ամբողջությամբ պրոֆեսիոնալ կրկեսային շոու ծրագիր։ Ակրոբատներ, ծաղրածուներ, ձեռնածուներ, ուժային ակրոբատներ և օդային գիմնաստներ։ Ամբողջական կազմով ու բազմաժանր ծրագրով վանաձորյան հանդիսատեսին հիացնելու պատրաստ են։ Ինձ թվում է, սա լավագույն շոուն է, որը որ մենք կարող էինք այս պահին բերել Վանաձոր, որովհետև հենց ինքներս էլ ենք մասնակցում Վայաժի այս ներկայացմանը։ Ծիծաղը կրկեսի ամենաբարձր գնահատականն է և հենց դա են նվիրում ծաղրածուները իրենց հումորով, ինքնատիպ կերպարներով ու անկեղծ խաղով, ստիպելով ժպտալ թե երեխաներին, թե մեծահասակներին։ Իսկ երբ արենա են դուրս գալիս ակրոբատները, հանդիսատեսի հիացական հայացքները բառացիորեն սառչում են սպասումից, լայն բացված աչքերով հետևում են աչքերը կապված արտիստի նետած դաշույններին։ Իսկ հաջողված ելույթի ավարտին որոտում են ոգևորված ծափողջույնները։ Տարիների մարզումները, անթերի համակարգված աշխատանքն ու բարձր վարպետությունը յուրաքանչյուր համար վերածում են իսկական արվեստի։ Անսպասելի իրավիճակ ու շունչը պահած հանդիսատես։ Մի քանի վայրկյանում ուժի ու ֆիզիկական հնարավորությունների պատկերացումներն աչքի առաջ անէանում են։ Կրկեսի արտիստները կոտրում են սովորական մտածողության սահմանները, ապացուցելով, որ երբեմն անհնարին թվացող երևույթները հնարավոր են գերմարդկային ճարպկության, բազմաթիվ փորձերի ու համառության արդյունքում։ Դե իսկ օդային ակրոբատների անկրկնելի համարներով կարելի է անվերջ հիանալ։ Բարձր պրոֆեսիոնալիզմ, գեղեցիկ արվեստի ու այսպիսի դիտարժան համարների Վանաձորում վաղուց էին սպասում։ Հանդիսատեսը ևս ակտիվորեն ներգրավված էր ծրագրի ողջ ընթացքում։ Զվարճանում էին ու խաղում բոլորը։ Երեխաները հնարավորություն ունեին նաև ամրակապված օդ բարձրանալու և մի քանի ակնթարթ իրենց ակրոբատ զգալու։ Իսկ արտիստների հետ արված լուսանկարները տպավորությունները կպահպանեն ողջ կյանքի համար։ Շատ հավես էր։ Խոսքերն ավելորդ են, շլացուցիչ։ Իմ դվայորնի աղբերներն են ու զարմացա ինչ խոսքեր։ Հրաշալի, անկրկնելի։ Շատ ուրախ եմ, որ մեր քաղաքի երեխաները նույնպես ունեն այդ հնարավորությունը այս գեղեցիկ շոուին մասնակցելու։ Շնորհակալ եմ նաև մեր քաղաքապետին, մարզպետին, որ աջակցել են և հնարավորություն են տվել մեր երեխաներին նույնպես, որ տեսնեն այս հրաշքին, մասնակից լինեն։ Մենք մեծերս նույնպես մեծ բավականություն ու հաճույք ստացանք։ Ուրախ կլինեմ, որ հաճախ այցելեն մեր քաղաք։ Բոմբ էր։ Այն որ սենց, այն որ չէի հավատում, էլի ասում էի սարքած ա, որ այդ բան է, պլաստմասի կառոբկեքը իրար էին կպցնում, մտածեցի մագնիս կար մեջը, բայց հետո տեսա առանց մագնիսի ա, զարմացա։ Տաղանդավոր մարդիկ էին։ Իրոք ամեն շատ գեղեցիկ է ու լավ էր բեմադրված։ Все по-своему хороши были, на самом деле. Ելույթները գերազանցեցին սպասելիքներս։ Բոլոր համարներն էլ յուրովի լավն էին։ Очень круто. Всё идеально. Բոլորն էլ իդեալական էին։ Չէի սպասում, որ այսքան լավը կլինի։ Կրկեսում երկրորդ անգամ է, ինձ դուր եկավ։ Շատ տպավորված ենք, շատ հետաքրքիր էր ու լավ կազմակերպված, շնորհակալություն։ Առաջին անգամ ենք այցելում Վարդանյան եղբայրների կրկեսը և շատ տպավորված ենք, թե ես, թե երեխան։ Երեխայի հետ հատկապես շատ տեղեր չունենք այցելելու, հիմնականում տիկնիկային թատրոնն է, երբեմն Աբելյանի թատրոնն է, եւ սա շատ լավ հնարավորություն է թե մեծահասակների, թե երեխաների համար։ Իհարկե երեխաներին ենք բերել, որ ուրախանան, բայց մենք էլ իրանց հետ մանկացանք, ուրախացանք, հիացանք, զարմացանք, չգիտեմ, շատ լավ էր, մենք անձամբ Վանաձորից չենք, այլ քաղաքից ենք եկել հատուկ դիտելու, եւ շատ գոհ ենք, շատ տպավորված ենք։ Ուժեղ ձյաձյային ինքը հավանել Արմենատոնցին։ Շատ լավ տպավորություններ է։ Ուրախ անցա՞։ Հա, ամենալավ համարը դա ակրոբատների համարն էր, այն որ դանակներն էին շպրտում։ Վախեցա՞ր։ Հա։ Մեքենա քաշելը։ Որ մեծանամ, ուզում եմ այդ այդպես ուժեղ դառնամ։ Ամենասատը որ համարը քեզ դուր եկավ։ Աղջիկները։ Իսկ ավելի շատ ում ելույթը հավանեցիք։ Վարդանյան եղբայրների։ Շնորհակալություն կազմակերպողներին, շատ հիանալի էր, շատ մեծ հաճույք ստացանք։ Կրուտոյ է։ Կլաս։ Շատ հաճելի դիմավորեց Վանաձորի բնակիչները։ Շատ ուրախ ենք, քանի որ մենք առաջին անգամ տեսանք այսպիսի աժոտաժ Վանաձորում։ Մենք էլի քաղաքներում էինք եղել, բայց այսպիսի աժոտաժ չէինք տեսել Վանաձորի նման։ Շատ շնորհակալ ենք վանաձորցիներին։ Վանաձոր, այնպես որ սպասում ենք ձեզ։ Էլի կգաք։ Վարդանյանների կրկեսի յուրաքանչյուր ելույթ դրական էներգիա, վառ տպավորություններ եւ անմոռանալի հիշողություններ պարգեւեց հանդիսատեսին։ Եթե դեռ չեք հասցրել այցելել, ապա առջեւում հնարավորություն կա բացահայտելու այս գունեղ աշխարհը, որտեղ ծիծաղը, համարձակությունը եւ ադրենալինի մեծ չափաբաժինը միահյուսվում են մեկ բեմում։ Վարդանյանների կրկեսը սիրով կսպասի իր հանդիսատեսին շաբաթ եւ կիրակի օրերին մինչեւ օգոստոսի 2-ը, խոստանալով հերթական անմոռանալի հանդիպումը։ Վանաձորը արդեն այնքան ջերմ է ընդունել, որ մեր առաջին ներկայացմանը մենք sold out ենք արել, դեռ երեկ չէ առաջ օրը ոչ մի ազատ տեղ չի ելել բեմում։ Ուզում եմ ասեմ, որ մարդիկ հասցնեն, շատ կարճ է տևելու մեր հյուրախաղերը Վանաձորում, հնարավորություն ունեն զանգերով ամրագրել մեր տոմսերը կամ տոմսարկղ.am մտնելով ինքնուրույն գնել տոմսեր։ Հերմինե Յավրյան, Դանիել Յավրյան, Թղթապանակ։